Araçın bana mesela bu artanam ni pajak şu sıkıntı seyret ya ama çok az kordi. Ate seyazı. Yes arabodiyan jam 7-ին ամեն օր այստեղ եմ։ Սա իմ արեստանոցն է։ Տաշնամոների վերանորոգության։ Մինչև ժամը 9:30 դասը արեստանոցի մեջ տաշնամոներով աշխատեմ։ Ինչ որ այստեղ նորոգության եկած է վերանորոգության աշխատանքներս կնեմ։ Մինչև ժամը 9:30 դասը։ Դրանից հետո եթե կորձ ունեմ, հաջորդի դուն գերտամ։ Taşlamon layarı hamar gam nörokotiyan hamar gam tıbros nereyim hiç. Şadem sürüm askozu. Hoş de sürüm başlayayım askozu. Yesem himnaz. Amen inç heda kırkire. Amen inç çöp heda kırkire korze. Analizem aşkari vıra bahançıvats korze. Nah petke sirel. Nah petke sirez. Artın sirez itnaper apar gharanas meçe. İnçkan horatsar aytkan anelikka. Վերջ չունի, այսինքն միշտ գիտելիքներ ունենք, սովորելիք ունենք այս գործի մեջ, անընդհատ։ Չեմ ասում, որ ես ամեն ինչ գիտեմ, այլ եւս վերջ, ոչ։ Անընդհատ միշտ երբեմն խնդիրներով դիմաց կլաս, քեզ նորություն կլա այդ խնդիրը, եւ պետք է ճշգրիտ ծավալ լուծես անիկա եւ անես։ Կարևորը ճիշտ աշխատելն է, ճիշտ իրերը ունենալն է, որովհետեւ կարողանաս լավ արդյունքով դուրս գաս։ Varbet hay gelasın men, hay gelasın men, hay go gelasın men. Yes, Suriye'nin amcımdır. Suriye'nin amcımdır. Harip kağıtçım. Zınoğuneres, hayres, Amasya'yız deva pohvazın ila zınoğunere yevayran. İsmayres, Arap kirisin. Espes, ilan kal, halibum zamvazın. Ուրեմն այս քորձի հետ կապված ես փոքր դարիքից իմ հետաքրքրության արդեն զազել։ Փոքր դարիքից առաջին անգամ որ ճաշտամոլ ունեցանք տանը, լարողը եկավ։ Լարողը եկավ, որքան էս ճաշտամոլը։ Իմ հետաքրքրությունը արդեն ծավ թե ոնց է այս ամբողջ աշխատանքը կատարվում։ Ուրեմն դրանից հետո սկսեցի ամեն օր իմ ճաշտամոլի վրա յուրաքանչյուր մասը քանդեմ, նայեմ թե ոնց է իր աշխատանքը, սա ինչի համար է, մեխը ինչի համար է, չգիտեմ, այդպես հետս հետ գամած գամած այս գործին անցանք։ Մենք մայրս երաժշտ շատ էր սիրում, երաժշտուն շատ էր սիրում, դանը ակորդիոն ունեինք։ Այդ երաժշտյանը պատճառով, այդ իմ բանը հետաքրքրում իմ մեջ սարտընծավ, երաժշտան սերը։ Իսկ տաշնամուրի հետ կապնված մեր հարևանի միջոցով եղավ ինչ-որ, որը այդ ժամանակ, այդ տարիներին տաշնամուրը ունեցող շատ քիչեր էին, ինք իրենց տանը ճաշնամուր գար եւ մեր տրացին էր այսինքն։ Ինքն ալ ինձ քաջարեց ավելի ճաշնամուր սովորելու ոչ թե նորոգության հետ կապնված։ Այդ ընթացքում արդեն իմ հետաքրքրությունը արդեն ծավ եւ հետս հետ էս սկսա էս կորձովը սպառվել ավելի։ Այսինքն իմ հետաքրքրությունն էր, իմ սիրածն էր եւ օրեոր ավելի սիրում էի ես մանը։ Այսինքն մինչեւ փանակ գնալս փանակ գնացի, փանակից վերադարձիս սկսել էի արդեն այս կորսը շարունակել։ Մի օր մասերի գարիք ունեի, ուրեմն մի Ամերիկայից ինձ քիրկ ուղարկվեցավ, գրգույկ այս կորսի հետ կապնված, որ իր մեջից ես ցանկացած մասերը սպատվիրեմ։ Երբ որ ստացա այդ քիրկը, իր մեջ շատ ինձ համար նորություն էր, լրիվ նորություն էր, որովհետև մասերի հետ կապված, նյութերի հետ կապված, իրերի հետ կապված ամեն ինչ համարներով, թիվերով բացադրված էր մեջը։ Այնտեղ դեսա, որ արդեն պետք է լուրջ մոդենալ այս գործին։ Ինչ որ ինձ պետք էր, արդեն պատվիրել էի եւ ստացա։ Դրանից հետո կամաց կամաց արդեն սկսեցի խորանալ այս գործի մեջ։ Գրնամ ասել 85-86 թվերին էր աս հարցը եւ այդս հետո արդեն սկսա հարաշ տանել։ Առաջին անգամ որ արեստանոց ունեցա, իմ սեփական արեստանոցն էր անիկա, այնտեղ իմ գործի զավալը ավելի լայնացավ։ Սկսեցի ավելի հանգիստ իմ գործերը անել, ֆիլմաների հետ կապերու մեջ սկսա մտնել, որ կարողանամ ցանկացած մասը սպատվիրեմ, ցանկացած իրերս, նյութերս եւ այդպես։ 2000 թվականին էր, ասկիսներն էր, արդեն հարավային Կորեայի Սամիկ ֆիրմայի հետ կապեր հաստատեցի եւ սկսեցի ճաշնամուրներ պատվիրել եւ դարձա սիրիո ներկայացուցիչը։ Դարիներ հետո, երբ որ արդեն ֆիրման սկսավ բահանջ կշատնալ
taşnamurneri. Ha, 2008-ին, 2009-ին, 2010-ը թվերին ես պարգևատրված եմ Գերմանիայի մեջ, Ֆրանկֆուրտի մեջ, որով ցածել էին ընկերության ֆիլմային ներկայացուցիչը։ Սիրի ամբողջ Սիրիո մեջ։ Սիրիայի բادرազնի պատճառով 11 տվին տեղափոխվեցանք Երևան, ընդանյոք այսինքն, զավակներս հարմարվեցանք, ես հարմարվեցա այստեղը, գործով, այս գործով արդեն սկսանք աշխատել։ Սիրիայից ինչ որ ունիմ, իմ արեստի, իմ գործի վերաբերյալ, իրերս ամբողջը տեղափոխել եմ, ինչպես որ տեսնում եք այստեղը, եւ այստեղ իմ գործս հիմնել եմ արդեն։ Կրնամս էլ կրետե բոլորը ծանոթ եմ, ծանոթացել եմ բոլորի մեծ մասամբ երաժիշտների, դպրոցների, դոնորենների, այսպես։ Այստեղ ինչով ասեմ, ինքն ընդհանուր արդեն հետաքրքիր գործ է, ամեն ինչով հետաքրքիր գործ է, բոլոր մասերի հետ կապված։ Երբ որ լուրջ պիտի աշխատենք այս գործը, պետք է ամեն ինչով պատրաստված լինենք։ Ամեն ինչով, ոչ թե այդ լարելը չէ, այդ լարելը չէ։ Յուրաքանչյուր մասերի հետ կապված իրերը պիտի լա, իրերը պետք է ունենանք։ Օրինակ, այս մուրջերը փոխելու համար նախատեսված գործիքներ կա, բաներ կա, ամենը պետք է դիրաբերել։ Սարգսը պատրաստողի մասին ասեմ, շատ մեծ վարպետ էր, հայր, Աունը Գարբիս, Գարբիս Շահմելյան, հիմա Ամերիկայում է ինքը, ինձ համար նախատեսված մի 30 տարի եղավ այս բանին պատրաստելու համար, նույնանման օրինակ չկա, այդ ժամանակ վիդեոներ չկար, YouTube չկար, որ ասենք որ մի դեղ դեսած կլինի այդպես, բացառությունները դեպի լարի մասին, գիտեք, որ ինչպես պետք է լա, այս պատատվածքը ոնց պիտի լա, մի հատ օրինակ տվել եմ իրան, հա, ես լարը թե ոնց պետք է լա։ Ինքը ես պատավության համացայն, ինձ մի անխնդրեց իրա հասակը, թե ինչքան պետք է լինի։ Ուրեմն մի 3 մետրանոց, այսպես, որ ամեն տաշնամուրերի համար կարողանամ ես բանը պատրաստել։ Հա, լրի փոլոր բասի լարերը, բասի հատվածը, փոլորը ցանկացած չափս կգնան պատրաստել նույնանման օրիգինալի նման։ Ուրեմն իմ հետ ալգա բադահի, լարելու ընթացքում լար բոգվի, լարը ենակ բասի լարերը, չի կարելի այդպես տողնես։ Եվ սրանք չուտագի նման, գիտարի նման չեն, որ բատվիրես, ասես ծանգացած նոտն եմ ուզում, մին է, լան է, այդպես չէ։ Թաշնամոր է, թաշնամոր չապցելը կպոխվին։ Դրա համար պետք է այսպեսի պանոն, սարկ ունենանք, որպեսի կարողանանք այդ լարերը պատրաստել։ Պատրաստալ չի կա, որ ասես, որ պատրաստենք կամ պատվիրենք, եթե պատվիրես, պետք է չապսերը ճիշտ գրիտ ուղարկես, որ նույնանման քո ցանկացածի նման լար կա եւ շատ սուղի գնայի, շատ շատ տանգե։ Սա ընդհանրապես պրոֆեսիոնալ լարողներ չեմ ասում նույնը, բայց սրան նման գործիքներ ունին, որ այս խնդիրը լուծվի։ Բոլոր լարողների համար մեծ հարց է, որ հանգած որ լարը ոգվեցա, որտեղ էսիտ բերեն, լար չի գա, պետք է այս բանը ունենան։ Լավակույնը միտանը, մատ լավակույնը պետք է անի, ինչքան հնարավոր է։ Նախ պետք է իմանա նորոգության իմաստը, սա ամենակարևորն է, նորոգել պարը, այսինքն պետք է դարձնես դաշնամուրը կամ այնչուի վրա որ գաշխատիս դարձնես նույնը նորի նման։ Պետք է սիրել գործը, նվիրվիլ գործին, լավակույնը անել, համեմատություն չի դնել լավի վադի մեջ, գիտակ ինչպես, երբ որ մարդիկ քեզ են հրավիրում աշխատանքի, պետք է միշտ լավակույնը անել։ Ես հիաստափող չեմ, եթե պիտի հիաստափվեի, արդեն հոշ չէի լինար, հոշ չէի մնար։ Երբ որ մենք որոշել ենք Հայաստան գալ, վերջ, այսինքն մեր դեղը այստեղ է, Հայաստանում է մեր դեղը, մենք հայ ենք։ Միակ խնդիրն էր, որ իրերս այնտեղ էին, մեծ մասը այնտեղ էր, դրանց մասին էի անընդհատ մտածում, թե ոնց կարող եմ դրանք տեղափոխեմ Երևան։ Այդպես կարողացա քիչ-քիչ ամեն ինչով, ամեն ինչս, ամեն իրերս տեղափոխել այստեղ եւ այս արեստը, արեստանոցը ստացա, այս տարածքը ստացա, արդեն ես հանկիսս կդերեմ ամեն ինչով։ Երբ արեստը կոմեջը դեկո հետ կերտ ամենտեղ։ Ես դաշտում հիմնովին նորոգության գարիք ունի։
Thank you.